Շնորհակալություն։ Կառավարությունը քննարկել է այս օրենսդրական նախաձեռնությունը եւ ընդհանուր առմամբ համաձայն է այս առաջարկության հետ, բայց օգտվելով հնարավորությունից ես ձեր թույլտվությամբ նախապատմությանը նաեւ անդրադառնամ 2021 թվականի նոյեմբերին արդեն կառավարության նախաձեռնությամբ մի փոփոխություն կատարվեց օրենսդրության մեջ, ըստ որի նորից խնդրու առարկա հարաբերությունների մասով տրվեց կարգավորում, այն տրամաբանությամբ, որ որոշակի սկզբունքով զատվեն ձեռնարկա տիրական գործունեության հատկանիշներով բնութագրվող տան կառուցման և վաճառքի դեպքերը, անձնական օգտագործման նպատակներով կառուցվող և ակամայից վաճառվող դեպքերի հետ։ Եվ այս տրամաբանությամբ մի կանոն սահմանվեց, ըստ որի անհատական բնակելի տան օտարումից ստացվող եկամուտները չեն հարկում եկամտային հարկով, եթե վաճառքը կատարվել է ավարտական ակտի ամսաթիվը ներառող տարվան հաջորդող 2 ամբողջական տարիների ավարտից հետո, այն տրամաբանությամբ, որ տնտեսավարո սուբյեկտներին, որոնք իրականում գործարարությամբ են զբաղվում, տնտեսապես ձեռնտու չի լինի կառուցել, ավարտական ակտ ունենալ, սպասել 2 տարի մի փոքրել ավելի և նոր միայն վաճառել։ Սակայն օրենքի ընդունումից հետո, ինչպես արդեն պարոն Պապյանը նշեց, քաղաքացիների արձագանքը ցույց տվեց, որ գործնականում քիչ չեն նաև այն դեպքերը, երբ օտարումը կատարվում է, սակայն օբյեկտիվորեն քաղաքացին չունի կամ չէր կարող ունենալ ավարտական ակտ, ինչու, որովհետև դեպք առաջին գործ ունենք կիսակառույցի հետ, դեպք երկրորդ գործ ունենք փաստացի ավարտված բնակարանի անհատական բնակելի տան հետ, որտեղ նույնիսկ ապրում են մարդիկ, սակայն ինչ-ինչ պատճառներով, օրինակ նախագծային փոքրիկ շեղումների, անհամապատասխանությունների, համայնքը դեռևս չի տվել ավարտական ակտ։ Եվ այս պարագայում ստացվում է, որ մենք 20% եկամտային հարկով ծանրաբեռնում ենք այն գործարքները, որոնք ի սկզբանե հարկելու նպատակ չի եղել։ Ինչու, որովհետև այդ 20% բեռը, որ նախատեսված է կառուցապատողի համար, իրականում նախատեսված է այն դեպքերի համար, երբ որ ֆիզիկական անձը զբաղվում է ձեռնարկա տիրական գործունեության հատկանիշներով բնութագրվող կառուցապատմամբ, այսինքն շարունակաբար ինքնուրույն իր ռիսկով որպես ձեռնարկա տիրական գործունեություն կառուցում է անհատական բնակելի տներ և վաճառում է։ Այս դեպքերի դեմ պայքարի համար գործող օրենսդրությամբ կա Պեկին վերապահված գործիքակազմ, խոսքը օպերատիվ հետախուզական միջոցառումների մասին է, որով, այո, կարող են մեր գնահատմամբ զատվել ձեռնարկա տիրական գործունեության հատկանիշներով բնութագրվող դեպքերը և այդ դեպքերի մասով կարող են կիրառվել օրենսդրությամբ նախատեսված համապատասխան պատասխանատվության միջոցներ։ Եվ այս պարագայում, ըստ էության, պարոն Պապյանի նախագծով առաջարկվում է լրացնել անցյալ տարի նոյեմբերին ըստ էության հաստատված քաղաքականությունը և բոլոր դեպքերում ֆիզիկական անձանց ազատել, անկախ այն հանգամանքից, թե ավարտական ակտի ամսաթիվն ընդգրկող տարվանից որքան ժամանակահատված է անցել։ Բայց կառավարությունը այս տրամաբանությամբ ունի նաև մեկ առաջարկ, որը մեր կարծիքով կլրացնի կարգավորման տրամաբանությունը։ Նախկինում, երբ այս գործակները եղել են մի մասով հարկման ենթակա, այսինքն իրականում գործարարությամբ զբաղվողների մասով կարգավորման այդպիսի կանոն է եղել, որպեսզի այս հարկից խուսափելու դեմ պայքարի արդյունավետ միջոցներ լինեն, նախատեսվել է, որ բոլոր այն դեպքերում, երբ որ կառուցապատողը չի օտարում, այլ նվիրատվությամբ է հանձնում, այս դեպքում նվիրառուն է հարկը վճարում, որովհետև կառուցապատողի մոտ գործում է հաշվառման դրամարկղային մեթոդը, և կառուցապատողը կարող է ասել, ես չունեմ իմ անհատական բնակելի տան դիմաց վճարման փաստ, հետևաբար ես հարկ չունեմ վճարելու, այս դեպքերի համար նախատեսված է եղել, որ հարկը պետք է վճարի նվիրառում։ Հիմա, երբ մենք առանց որևէ նախապայմանի կառուցապատողին ազատում ենք հարկումից, շատ տրամաբանական կլինի, որպեսզի նվիրառուին էլ ազատենք, խոսքը կրկնում եմ միայն անհատական բնակելի տներին է վերաբերում և ոչ բազմաբնակարան բնակելի շենքերին։ Եվ ահա այս տրամաբանությամբ կառավարությունն առաջարկում է հեղինակին մի լրացում կատարել 147-րդ հոդվածի առաջին մասի 13-րդ կետում, ըստ որի նվիրատվությամբ ստացված անհատական բնակելի տունը նվիրառուի մոտ էլ հարկման ենթակա չի լինի։ Իհարկե, մենք որպես կառավարություն ավելի միջին ժամկետի համար ունենք այլ մտորումներ, այլ հեռանկար հասկանալու համար, թե արդյոք նվիրատվությամբ կամ ժառանգությամբ ստացված գույքը բոլոր դեպքերում պետք է մնա հարկումից ազատված, թե ոչ, բայց սա այլ պատմություն է ավելի միջին ժամկետի համար, հետևաբար
կարծում ենք, որ այս փուլում առաջարկը հավասարակշիռ է եւ նախագծի ընդհանուր տրամաբանության հետ համահունչ։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։